Ներքին այսօր շարունակում էր աշխատանքը, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Ոտքի կանգնենք, որ չկորցնենք։ Դիմադրություն շարժումը սեպտեմբերի 2-ին ժամը 19:30-ին մեծ հանրահավաք է անցկացնելու Ֆրանսիայի հրապարակում։ Այս մասին Facebook-ի իր էջում տեսանյութը հրապարակել, հիշեցրել շարժման համակարգող Հայաղափոխական Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Ազգային Ժողովի Հայաստան Խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանը։ Սեպտեմբերի 2 31 տարի առաջ այս օրը հրճակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ 31 տարի անց այս օրերին կանգնած ենք Արցախը կորցնելու լրջագույն վտանգի առջև։ Կանգնենք Արցախի կողքին, որ չկորցնենք։ Արցախում, Մայր Հայաստանում, Սփյուռքում։ Դիմադրությունը շարունակվում է, պայքարը շարունակվում է։ Օգնել չկա, նահանջել չկա։ Հայկական Արցախ լինելու է սեպտեմբերի 2-ին 19:30-ին մեծ հանրահավաք Ֆրանսիայի հրապարակում։ Իդեպ Իշխան Սաղաթելյանը դիմել է գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանին, ոստիկանապետ Վահե Ղազարյանին, քնչական ծառայության պետ Արգիշտի Քյարամյանին, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանին։ Նշել է, որ նրանք անձամբ են պատասխանատվություն կրում Բերձորի, Աղավնոյի, Սուսի և հայկական այլ բնակավայրերի հանձնման համար։ Դուք եղել և շարունակում եք մնալ Նիկոլի Իշխանության միակ հենարանն ու պահապանը։ Դուք այլևս չեք կարող ասել ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Դուք ծառայում եք այս հակահայ իշխանությանը և երկրում բռնապետություն հաստատելու գործին։ Հետևաբար անձամբ պատասխանատվություն եք կրում այս կորուստների համար, գրել է Սաղաթելյանն ու հանրությանը պայքարի կոչարել։ Արցախի ազգային ժողովի խմբակցություններն էլ սեպտեմբերի 2-ին քայլերթ և հանրահավաք կանցկացնեն Արցախի Հանրապետության օրվա արթիվ խորհրդարանական խմբակցությունները Ստեփանակերտի ազատության հրապարակից բոլորին հրավիրում են քայլերթի։ Իսկ երեկոյան 19-ին վերածննդի հրապարակում տեղի կունենա հանրահավաք։ Արցախի ժողովուրդը հավատարիմ է իր զավակների այրյան հաստատված հազարավոր նվիրյալների համար աշխատանքով ու քրտինքով կերտված ինքնիշխան պետականությանը։ Մասնակցելով երթ հանրահավաքին մենք միանում ենք ազատության համար շարունակվող պայքարին, աշխարհին ցույց դնելով մեր միասնականությունը և մեր իրավունքներին տեր կանգնելու կամքն ու վճռականությունը։ Անկախ Արցախը հայկական Արցախ ունենալու հիմնական երաշխիքն է, ասված է Արցախի խորհրդարանի հայտարարության մեջ։ Ադրբեջանը ակնկալում է, որ օգոստոսի 31-ին Բրյուսելում կայանալիք Փաշինյան-Ալիև հերթական հանդիպման ավարտին կողմերը համաձայնության կգան խաղաղության համաձայնագրի տեքստը նախապատրաստող աշխատանքային խմբի ձևավորման հարցում։ Ադրբեջանական կողմի այս ակնկալիքների մասին օկուպացված Շուշիում իր ելույթի ժամանակ բարձրաձայնել է այդ երկրի նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Նա նաև հիշեցրել է, որ օգոստոսի 29-ին Մոսկվայում կայանալու է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման հարցերով հանձնաժողովի երկրորդ հանդիպումը։ Այդ երկրների փոխվարչապետերի գլխավորությամբ Հայաստանի վարչապետի աշխատակազմի արձագանքել են Հաջիևի այս հայտարարություններին, բայց միայն նշել, որ Փաշինյան-Ալիև հանդիպման արդյունքների վերաբերյալ կտարածվի համապատասխան հաղորդագրություն, որտեղ կտրվի համապարփակ տեղեկատվություն քննարկված թեմաների շուրջ։ Իդեպ Ալիևի օգնականը նաև դժգոհել է, որ Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի դեսպանները չնայած բազմաթիվ հրավերներին ցուցադրականորեն հրաժարվում են այցելել Շուշի։ Սրանով կարելի է համարել, որ նրանք չեն ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ասել է Հաջիևը։ Նրա պնդմամբ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան ոչ մի ներդրում չեն ունեցել Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում։ Հաջիևը կրկնել է իր ղեկավարի թեզերը, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, հետևաբար չկա ԵԱԿ Միսկի խմբի գործողությունը շարունակելու նպատակահարմար։ Նա կեղծավոր և ամոթալի քայլ է համարել Մինսկի խմբի նոր համանախագահի նշանակումը, իր խոսքով 30 տարվա անարդյունավետ գործունեությունից հետո։ Հիշեցնեմ, որ օրերս Միացյալ Նահանգները դեսպան Ֆիլիպ Ռիքերին նշանակել է Մինսկի խմբի նոր համանախագահ։ Եվրոպան կրճատում է ռուսական էներգակիրների ներկրման ծավալը, որն էլ գների կայուն աճն է ապահովում։ Ադրբեջանը փորձում է Ռուսաստանին փոխարինել, օգտվելով առիթի ցանկանում է Եվրոպա էլեկտրաէներգիա մատակարարել, սակայն գոյություն չունեցող միջանցքով։ Թեմայի շուրջ Անինա Հապետյանն է զրուցել էներգետիկ փորձագետ Արմեն Մանվելյանի հետ։
Ռուս-ուկրաինական հակամարտության ընթացքում Ռուսաստանի դեմ արևմուտքի կիրառած պատժամիջոցների ֆոնին եվրոպական երկրները կանգնել են էներգետիկ ճգնաժամի առաջ։ Եվրոպայում 1 մեգավատ հոսանքի դիմաց վճարում են 3 անգամ ավելի թանկ։ Ադրբեջանն օգտվում է առիթից եւ եվրոպացի գործընկերներին հավաստիացնում, որ Վրաստանի տարածքով կարող է էլեկտրաէներգիա մատակարարել։ Ալիևը դեռ ամիսներ առաջ Բաքվում արևային էլեկտրակայանի հիմնարկեքի ժամանակ հայտարարել էր. Ադրբեջան էներգետիկա նախարարի լա Ադրբեջանը նավթի, նավթամթերքի եւ բնական գազի խոշոր արտադրող է եւ ուզում է դառնալ նաեւ էլեկտրաէներգիայի արտադրող ու արտահանող։ Մենք պետք է հաշվի առնենք արևան երկրներում եւ եվրոպական մայրցամաքում էլեկտրաէներգիայի մեծ պահանջարկը։ Ադրբեջանը վերականգնվող էներգիայի մեծ ներուժ ունի։ Այդ պատճառով էլ համաշխարհային առաջատար էներգետիկ ընկերությունները հիմա շատ հետաքրքրված են այս բնագավառում մեզ հետ համագործակցությամբ։ Ֆրանսիայում ու Գերմանիայում էլեկտրաէներգիայի գներն ամենաբարձրն են։ 1 մեգավատ հոսանքի դիմաց նախկին $150 փոխարեն վճարում են $700։ Ադրբեջանը թեև 1-2 երկրների արդեն խոստացել է շահավետ պայմաններով էլեկտրաէներգիա տրամադրել, այնուամենայնիվ էներգետիկ փորձագետ Արմեն Մանվելյանը համոզված է, Ադրբեջանը չի կարող լրացնել Եվրոպայում էլեկտրաէներգիայի պահանջը։ Նմանատիպ PR-ը եւ Ադրբեջանն է փորձում օգտագործել իր ներքին քաղաքականության համար, թե տարածաշրջանային քաղաքականության համար, թե Եվրամիությունը։ Նույնը վերաբերում է նաև էլեկտրաէներգիան։ Կարա արդյոք Ադրբեջանը էլեկտրաէներգիա մատակարարի, սա էլ լուրջ չի։ Բաքվի պաշտոնյաները աշխարհին համոզում են, որ արևմուտքն ու արևելքը իրար կապող եւ ողջ տարածաշրջանի համար կարևոր նշանակություն ունեցող Զանգեզուրի միջանցքը դառնալու է ոչ միայն լոգիստիկ եւ տրանսպորտային հաղորդակցության նոր ու այլ նաև օգտագործվելու է էլեկտրաէներգիայի արտահանման համար։ Էներգետիկ փորձագետը սակայն անլուրջ է համարում այս պնդումները եւ նշում, Ալիևը փորձում է միֆերի վրա կառուցել իր արտաքին քաղաքականությունը։ Ինքը շատերին է փորձում սա վաճառել որպես իր հաջողություն եւ հնարավորություն նոր կապի կարճ եւ ավելի էֆեկտիվ կապի ստեղծման համար, բայց ես խորը կասկածում եմ, որ սա ընդհանրապես կարող է ինչ-որ լուրջ կապի միջոց լինել, սա էլի նորից Ադրբեջանի PR-ի արդյունք է, ցավոք սրտի նաեւ պետք է նկատենք նաեւ որ նաեւ Հայաստանի գործող իշխանությունների թույլ քաղաքականության կամ ավելի շուտ ոչ հայամետ քաղաքականության հետևանք է, որը չի կարողանում գրագետ հստակ քաղաքականություն մշակել եւ հասկանալ, թե որտեղ է Հայաստանի Հանրապետության շահերը։ Ալիևը փորձում է Պուտինին փոխարինել, բայց նույնիսկ Ռուսաստանի տրամադրած էլեկտրաէներգիան եվրոպական երկրների ամբողջ պահանջարկի ծավալով չէ։ Եվրոպայի տարեկան էլեկտրաէներգիայի պահանջարկը մոտավորապես 3 միլիոն տերավատ ժամ է։ Սա ահռելի մեծ թիվ է։ Համաձայն համար Ռուսաստանը արտադրում է դրա կեսը, 1.5 միլիոն տերավատ։ Այսինքն փոխարինել այս հզորությունները այլ հզորությամբ նորից անհնար է։ Ուղղակի չկան, աշխարհում չկան այդ հզորություններ, ու առավելևս Ադրբեջանը չի տիրապետում։ Մասնագետները վստահ են, այս ձմեռը Եվրամիության համար լինելու է ծանրագույններից, քանի որ էլեկտրաէներգիայի գները դեռ ավելի են բարձրանալու։ Անինա Հապետյան, Տարոն Հանդիլյան, Երկիրն Այսօր։ Անմխիթար վիճակում գտնվող պոլիկլինիկաները նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը խոստացել էր նորոգել, բայց փոխարեն որոշվեց հուշահատությունները կմիավորվեն։ Քաղաքապետարանի նոր նախագիծը ոտքի է հանել բնակիչներին։ Զարուհի Սահակյանն է մանրամասնում։ Այս նկարները արված են Երևանի պոլիկլինիկաներից մեկում, որ ճիշտ ասեմ, ես չի հավատում իմ աչքին, ես եղել եմ այնտեղ։ Տպավորությունն է, որ 45 թվականի ինչ-որ նկարներ են պատերազմական։ Մայրաքաղաքի անմխիթար վիճակում գտնվող պոլիկլինիկաներն այնքան էին զարմացրել Հայկ Մարությանին եւ մտովի տեղափոխել 40-ականներ, որ նա 2018 թվականի սեպտեմբերին բեմից վճռական հայտարարեց. առողջապահության նախարարության հետ միասին խնդրին կոմպլեքս լուծումներ կտան։ Մենք ոչ միայն վերանորոգելու ենք պայմանները, ոչ միայն հատուկ ապարատուրա ենք գնելու, այլ նաեւ լուծելու ենք մեր բժիշկների կվալիֆիկացիայի հարցը, որպեսզի մեր բնակիչները, դուք բոլորս միասին առաջնային բուժում ստանանք ամբուլատոր պայմաններում։ Լուծումը փաստորեն պոլիկլինիկաների միավորումն է։ Քաղաքապետարանի նոր նախագիծը սակայն մտահոգել է տեղացիներին։ Նախագծի հեղինակներն էլ վստահեցնում են, կրճատումներ չեն լինի, միավորումն էլ ավելի արդյունավետ կդարձնի մարդկանց տրամադրվող բուժօգնությունը։ Քաղաքապետի ներկայացրած նախագծին համաձայն չէ Երևանի ավականու անկախ անդամ Իզաբելա Աբգարյանը։ Նա ավականու առողջապահության հարցերի հանձնաժողովի մայիսի 16-ի նիստում միակ դեմքը վիարկողներ։
Որպես միակ դեմք վարկած հարկեմ համարում բացատրել անհամաձայնությանս պատճառը, երկու դեպքում էլ մինչև հարցը հանձնաժողով բերելը քննարկում տեղի չի ունեցել տվյալ պոլիկլինիկաների աշխատակազմերի հետ։ Ինձ համար անընդունելի է որոշում իջեցնելու ոճը, չփորձելով տեղեկացնել, լսել մարդկանց, որոնք այդ հաստատություններում աշխատում են։ Դեմ եմ առողջապահությանը բիզնեսի տեսանկյունից մոտեցմանը։ Փող չկա պահելու շենքերը արդիականացնելու, մետրոյի փող կա, էլեկտրական ավտոբուսի կա, ձեռքը բուժելու տեղը կտրելը հեշտ, բայց սխալ մոտեցում։ Մի շարք հաստատությունների և շինությունների ճակատագիր այդպես էլ մնում է օդում կախված։ Պետությունը սակայն լուծումը գտել է, վաճառում է։ Անմխիթար վիճակում գտնվող Կուրորտաբանության ինստիտուտը իշխանությունը վերանորոգման իր անկատար խոստումից հետո այսօր որոշել է վաճառել։ Բավականին երկար տարիներ աշխատում ենք այստեղ։ Ես մոտ 36 տարի արդեն աշխատում եմ այս բաժանմունքում, իհարկե կա մտավախություն։ 6 ամիս այնքան կարճ ժամանակ, այնպես արագ կանցնի, որ չգիտես էլի, հետո 6 ամիս հետո ինչ կլինի։ Քաղաքային իշխանության առողջապահության համակարգում մյուս փոփոխությունը՝ ղեկավար կադրի տեղափոխման այսպես կոչված ռոտացիայի գործելավոճը ևս սպասված արձագանքի չի արժանացել, հանգեցնելով գործադուլների։ Իշխանության խոստումներից տարիներ հետո էլ առողջապահական համակարգում մի շարք կարևոր հարցեր շարունակում են մնալ չլուծված։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Հաշված օրերան սկսվելու է խաղողի մթերման գործընթացը, բարդ գործընթաց թե մթերող ընկերությունների, թե խաղողագործների համար, որոնք հաճախ են բախվում խնդիրների անգամ, փակվում են ճանապարհներ ու ողոքի ակցիաներ են իրականացվում։ Առաջարկի և պահանջարկի առջև կանգնած երկու կողմերի խնդիրների մասին է Զարհուհի Սահակյանի տեսանյութը։ Հայաստանը խաղողի բնորաններից մեկն է։ Ավանդույթ դարձած խաղողագործությունն ու գինեգործությունն այսօր էլ չեն զիջում իրենց դիրքերը։ Նորավանք տեսակի էվալյուացիան այնքի 90-ական թվականներից ոնց է փոփոխվել, մոտավորապես 15 տարվա փոփոխություններ այս պատի վրա են, մնացած նոր արդեն փոխված վերջին մի 10 տարում, ես առանձին կարամ ցուցադրեմ ձեզ, բայց սա մեր պատմությունն է։ Մոտ 1 շաբաթից սկսվում է խաղողի մթերման գործընթացը, որը տևում է գրեթե 2 ամիս, որքան գեղեցիկ նույնքան էլ բարդ գործընթաց է հայկական զարդերից մեկի՝ խաղողի հետ աշխատանքը, թե մթերող ընկերությունները, թե խաղողագործները հաճախ են բախվում խնդիրների։ Հայաստանը զբաղվել է կոնյակով, ավելի շատ քան գինով, հետևաբար մեր խաղողի սորտերը իրենք կոնյակի են, ոչ գինը։ Եվ սա միշտ խնդիր է եղել, բայց առավել սուր է հիմա, քանի որ գինեգործությունը մեծ թափով զարգանում է և խաղողը չի հերիքում։ Այսինքն գոյությունի մեծ հաշվով դիսբալանս գինու խաղողի առաջարկի և պահանջարկի միջև։ Գինեգործության զարգացմանը զուգընթաց չի հերիքում խաղողի քանակը։ Գլոբալ առումով խնդիր կա խաղողի տեսակների հետ։ Հայաստանում հիմնական խաղողի տեսակները կոնյակի համար են։ Տարիներ շարունակ կոնյակը լուրջ դերակատարություն է ունեցել տնտեսության մեջ և գրել է քաղաքական ենթատեքստ։ Սա է պատճառը, որ կոնյակի խաղողի պակաս չի զգացվում։ Գինու արտադրության համար օգտագործող խաղողի տեսակները շատ ավելի քիչ են։ Գինու ազգային կենտրոնի նախագահ Ավագ Հարությունյանի խոսքով սա միշտ խնդիր է եղել, սակայն գինեգործության զարգացմանը զուգընթաց հիմա էլ ավելի ակնհայտ է դարձել։ Խաղողի մասով ամեն ինչ նորմալ է, այստեղ խնդիրները կախված են և կապված են կառավարության դիրքորոշումից, աշխատավոճից, ճկունությունից, ճիշտ որոշումներ կայացնելուց։ Գինու խաղողի պակասի պատճառով գործարանները մթերում չեն իրականացնում, ինչն էլ ամեն տարի հանգեցնում է ճանապարհների փակման ու բողոքի ակցիաների։ Խաղողի մթերման այդ կապված խնդիրները ոնց կա նույն վիճակում, բոլոր վերամշակող ձեռնարկությունները կլինի գինու ոլորտի, գինու ուղղության զարգացած, թե կոնյակի, խաղողի մթերման պայմանագրեր ունեն շատ սուղ, ես թվարկել եմ 4-5 գործարան, մնացածները ոչ ոք խաղողի գնման պայմանագիր խաղողագործ է չի կնքում, չի ուզում կնքի, իրական խաղող չի մեթերում։ Դոլար դրամ փոխարժեքի տատանումները բերում են խաղողի թանկացման, չնայած որ պետք է լիներ հակառակը, նշում է Ավագ Հարությունյանը։ Դոլար դրամ փոխարժեքի տատանումները, որը որ բերում է նրան, որ թանկանում է խաղող փոխանակ էժանանա։ Եվ երրորդը, որ շատ կարևոր է, այս մեխանիզմները պահանջում են, որ դու նախորդ կնքես պայմանագի գյուղացու հետ։ Սա իհարկե լավ է գյուղացու համար այն առումով, որ ինքը երաշխավորված կվաճառի, բայց վատ է գինեգործի համար, որովհետև չգիտես, թե տարին ինչպես կվերջանա։
Խաղողի որոշ տեսակներ բերվում էին Արցախից, սակայն 44-օրյա պատերազմից հետո շատ տեսակներ ձեռք բերելու հնարավորություն այլևս չունենք։ Գինին համարվում է ամենահին և առեղծվածային խմիչքներից մեկը։ Աշխարհում գինեգործությամբ առաջինը զբաղվել են հայերը։ Արենի գյուղի մոտ կատարված պեղումների ընթացքում հնագետները հայտնաբերել են խաղողի տրորման, խմորման և պահպանման համար նախատեսված կավե անոթներ, բաժակներ և խաղողի կորիզներ, ինչն ապացույցն է նրա, որ Հայաստանում գինու պատրաստմամբ սկսել են զբաղվել ավելի քան 6000 տարի առաջ։ Զարուհի Սահակյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։ Եթե մի ժամանակ դաշնակցական երիտասարդները բակային ճամբարներ կազմակերպում էին Սփյուռքում հայ երեխաներին հայեցի դաստիարակություն տալու համար, այժմ դա անում են նաև Հայաստանում։ Ինչպիսին պետք է լինի հայ մարդը, հարցի պատասխանը պատանիները արդեն գիտեն։ Տեսանյութը պատրաստել է Լիլիթ Մանուկյանը։ Stella, Ella, Ola, chop, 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 say, Բակային ճամբարներ, որոնք անցկացվում են թե Հայաստանում եւ թե Սփյուռքում հայ երեխաների համար։ Այս ծրագիրը Հոյդա երիտասարդական եւ պատանեկան միություններն իրականացնում են տարիներ շարունակ։ Բակային ճամբարների միջոցով հայ երեխաները հայցի դաստիարակություն ստանալու եւս մեկ առիթ են ունենում դպրոցից դուրս։ ԱՄՆ-ից, Ավստրալիայից, Կանադայից Հայաստան ժամանած դաշնակցական երիտասարդները այս տարի բակային ճամբարներ անցկացրեցին Սյունիքում, Շիրակում, Լուրիում, Կոտայքում ու Երևանում։ Եվ այստեղ ենք եկել նոր ճամբար ենք անում նոր-նորքի երեխեքի համար, եւ ասկե մի քանի շաբաթ առաջ արդեն Գորիս էինք եւ այնտեղ էլ Գորիսի երեխեքի համար երկու շաբաթվա ճամբար արեցինք։ Ուրեմն այս ծրագիրը ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ Արցախ ու Ջավախ աշխատանքալ գդարվի, ասկե մի քանի տարի առաջ ավստրալիանալ Շուշիում մրեր էր մեր ճամբարը, բայց շվախտաբար այս տարի չի գրցանք Շուշի են էլ, ուրեմն Գորիս և նոր-նոր արեցինք մեր ծրագիրը։ Դաշտ ենք գնում, խաղում ենք ընդեղ, հետո գալիս ենք գրասենյակ, ընդեղ երգում ենք, պարում ենք։ Այստեղ մենք դասախոսություններ ենք անում, խաղեր ենք խաղում, հաց ենք ուտում, և անգլերեն ենք սովորում նաև, երգեր, պարեր, շատ լավ անցնում։ Ինքնապաշտպանական արվեստ, առաջին օգնություն, հայոց պատմություն, հայրենասիրական երգեր ու պար։ Երևանում ավստրալիահայ դաշնակցական երիտասարդները խոստովանեցին, որ մայրաքաղաքում էլ է լավ անցնում, պատանիները լավն են, Գորիսում բնության գրկում էին, երևանյան շոքին դժվարությամբ, բայց սիրով են մասնակցում պատանիները։ Օգոստոս ամսին ճամբար մեկնարկեց նաև Վանաձորում։ Մեր խումբը ինչ էր։ Արդիվներ։ Արդիվները ինչ կնեն։ Այս ճամբարում կարելի է ունենալ նոր ընկերներ, կարելի անցկացնել շատ լավ ժամանակ։ Ինչպիսին պետք է լինի հայ մարդը, հարցի պատասխանը պատանիներն արդեն գիտեն։ Այս տարի ուզեցինք վերաշխուժացնել մեր ծրագիրը նոր քաղաքարներով քալ, և մեզ համար կարևոր էր երեխաներուն փոխանցել մարդկային արժանիքներ, որոնք երբ որ բոլորը միասին քան գմարմնավորեն իդեալ դաշնակցականը, բայց նաև իդեալ հայը՝ լավ համեստություն, զոհաբերություն, ղեկավարություն, քաղաքնաբանություն, ազգասիրություն, այս ամենը կներկայացնենք իրենց զանազան դաշնակցական թեմքերու և թևքերու միջև, նաև երկեցողություն ունեն, գխաղան։ Հայ մարդու դիբարը պետք է լինի զորավոր, ժողովուրդը պետք է կարողանա պաշտպանել թե ինքզին, թե իր ընտանիքը, թե իր հարևանները, բարեկամները և նույնիսկ իր հայրենիքը։ Ես այդ մտածումով եմ, որ սովորազեմ, այսինքն ինքնապաշտպանություն, ինձ համար, այսինքն բավականին մեծ նախասիրություն մներ, որ շարունակած եմ մինչև սև կոդի, և բավականին լավ, այսինքն կարծեմ անդեսագի մարզիչներու դասերագությունը ստացած եմ, որ գրնամ նույն դասերագությունը փոխանցել։ Թե ես միևնույն ադեն քաղաքացիական ինքնապաշտպանության դասերագ և ուսուցիչ եմ, այսինքն վկայյալ, ադոր համարալ միևնույն ադեն բահեր անցուցած եմ, որ ինչպես երեխաներու սորվեցնենք, պետք է երեխային սորվեցնենք, նախ ապահովությունը սորվեցնենք, որ հասկնա գրնա իր իրազը, վտանգ դառնալ, եթե ճիշտ ձևով չունե, ադ կետ պետք է հասկացնենք կարևորությունը,
որովհետև գուզենք ճիշտ տեղը կորտադրել ճիշտ վարյանին։ Ճամբարները հեշտությամբ չէ, որ իրականություն են դառնում։ Դրանք իրագործելու համար օտար երկրներում ապրող երիտասարդները հանգանակություն են կատարում 1 տարի, որպեսզի հայ երեխաները ճամբարում կարողանան անցկացնել 2 շաբաթ անվճար, սկսած արշավներից մինչև սնունդ ու դասախոսությունների ճամբարական կյանքի համար յուրաքանչյուր ծախս հասանելի լինի։ Նմանատիպ մի ծրագրի մասնակցելու նպատակով էր, որ հունիսին Հայաստան էր գալիս Հոլանդիայի Դաշնակցության երիտասարդական միության անդամ Սյունե Աբրահամյանը, ու մուտքը հայրենիք, սակայն արգելվեց առանց բացատրության։ Հայաստանից դուրս գործող Հոյդա երիտասարդական միությունների անդամները, որ հայ դատի համար պայքարում օրինականության սահմաններում ապրել 24-յան ցույցեր կազմակերպելու սովորություն ունեն յուրաքանչյուր նայն երկրում, որտեղ բնակվում է, ստիպված էին իրենց ընկերուհու և ավակ ընկեր Մուրադ Փապազյանի մուտքի արգելքի համար բողոքի ցույցի գալ Հայաստանի Հանրապետության Արգորս նախարարության շենքի առջև։ Լիլիթ Մանուկյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր։ Հայկական տառերը պատկերազարդման նոր տեխնիկայով, գործվածքի վրա նկարչություն, բատիկայի հիմքով և կտավի տեսքով։ Այս յուրօրինակ ոճով ու տեխնիկայով ստեղծված աշխատանքների հեղինակը լիբանանահայ ստեղծագործող Արմենուհի Սաղդասարյանն է, որի գործերը այս օրերին ցուցադրվում են Հայաստանում։ Ցուցադրությունը բաց է լինելու մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Այլնե Սիմոնյանն է ներկայացնվել ցուցադրությանը։ Թրջունները երգրի և երգնքի ոնց որ գաբը լինեն, որովհետև իրենք երգրի վրա չեն, թե անկնում են, թե էլ թրջում են տեպի վերև։ Տիկին Արմենուհու ամենասիրելի աշխատանքներից մեկն է։ Երկու թրջունների կենտրոնում պատկերել է հավերժության խորհրդանիշը։ Հենիկ Իգիցյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնում Մետաքսիա երյակ ցուցահանդեսին հանրությանն իրենց աշխատանքներն են ներկայացրել 3 կանայք։ Գենսունակության, շարունակականության, մարդու գոյատևման, ամբողջը այդ խորհուրդներն են։ Նոր մոտեցա Տիկի Արմենեին և ասացի, որ հիացած եմ, որովհետև ամեն անգամ, որ գնում ես որևէ ցուցահանդես, նոր ժանրի, նոր մոտեցման, քեզ թվում է, թե ինչ ավել կարող են անեն, բայց տեսնում ես, թե ինչ գաղափարներ են այստեղ ցուցադրված և ամեն անգամ զարմանում ես, թե մեր հայերը ինչքան տաղանդավոր են, ինչ նորաշատ են և դեռ էլի տեղ ունենք զարգանալու։ Դեկորատիվ կիրառական արվեստի այս հեքիաթային ճյուղերից բատիկը, մետաքսանկարչությունը իրական և երևակայական պատկերազարդումներ են։ Տիկին Արմենուհին 7 տարի առաջ է սկսել ուսումնասիրել բատիկան որպես զբաղմունք, բայց ժամանակի ընթացքում հասցրել է սիրել ու այսօր այն դարձրել է իր մասնագիտությունը։ Ես ստեղծագործություններ, ուրեմն, որ ես ունեի, միայն մերդանն էին ցուցադրվում և մարդիկ, ասենք, որ այցելում էին, տեսնում էին, շատ քաջալերեցին, այսինքն այդքան հմտություն ես ցերբերի, որ կարողացա լիարժեք կարողանամ ներգանալ։ Ծագումնաբանական տեսանկյունից չլինելով հայկական, այն արմատավորվել է հայ արվեստագետների մոտ, իր տարբեր տեսակներով ու դրսևորումներով ստացել հայկական նոր շունչ և ինքնատիպություն։ Երբ որ սկսեցի ստեղծագործել և ավելի խորը ծանոթացա մեր հնաթարյան Այփուպենին և զարդարվեստին և իրենց պարունակող խորհրդին, ես այսպես ոնց որ ուզեցի հայկական այդ տարերը, հնաոճ տարերը ասեմ, ընդգրկել ստեղծագործություններից մեջ, բայց իրենց դալ այսպես արտիական նորաոճ շունչ։ Ցուցահանդեսը բաց է լինելու մինչև օգոստոսի 31-ը ներառյալ։ Ալինա Սիմոնյան, Հայկ Սյուքեսյան, Երկիրն Այսօր։ Թողարկման վերջում ծանոթություններ։ Լուր Գազպրոմ Արմենիայից ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով օգոստոսի 29-ին ժամը 10-ից մինչև ժամը 15-ը կդադարեցվի Երևան քաղաքի Արաբգիր վարչական շրջանի Խաչատրյան, Գյուլբենկյան, Հովսեփ Էմինի, Քերու, Հակոբյան փողոցներով պարփակված թաղամասերի, գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային օբյեկտների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում է պահպանել անվտանգության կանոնները։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Էլեկտրամատակարար ընկերությունն էլ հրապարակել է տարբեր բնակավայրերի շենք շինությունների հասցեները, որոնք 2 շաբթի օգոստոսի 29-ին որոշակի ժամերի հոսանքազրկվելու են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ օգոստոսի 29-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը.
Երևան քաղաքի 10-16-ը, Սվաճյան փողոց 12-14-18 շենքեր, Ռաֆու փողոց 8 կոտորակ 8 շենք, Հաղթանակ թաղամաս 4-10 փողոցների բնակիչ բաժանորդներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-15-ը Սասունցի Դավթի փողոց 13 շենք եւ 25-43 սեփական տներ, Մուրացյան փողոց 4-36 սեփական տներ, 11-17-ը Մանթաշյան փողոցի սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Մուրադյան փողոց 16-23-35 շենքեր եւ 16-41 սեփական տներ։ Արմավիրի մարզի 11-17-ը Ամբերտ, Աղավնատուն եւ Լեռնամերձ գյուղեր։ Արագածոտնի մարզի 11-13-ը Կոշ, Ավան, Լեռնարոտ, Վերին Սասունիկ, Արուջ, Շամիրամ եւ Տպրեվանք գյուղեր, 11-17-ը Ուջան գյուղ։ Արարատի մարզի 10-14-ը Արարատի տարածաշրջանի Viva MTS, Telecom Armenia, Yukom ընկերությունների բջջային կայաններ, Զորամասեր, Հայ Էրոնավիգացիա օթային երթևեկության կառավարման կենտրոն, Զովաշենի հերուստակայան, Հիդրոմետ կայան, ոչ բնակիչ բաժանորդներ։ 10-16-ը Ուրցալանջ գյուղ, 10:30-14:30 Արտաշատ քաղաք, Մարքսի, Շահումյան փողոցներ մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 10:30-16:00 Շահումյան գյուղ մասնակի, 14:16-ը Զանգակատուն, Վարդաշատ գյուղեր, Լանջար գյուղ մասնակի, Վայոցձորի մարզի, 11:15-ը Չիվա, Արենի գյուղեր մասնակի, Կոտայքի մարզի, 10:30-16:30 Հրազդան քաղաք, Կաքավաձոր թաղամաս, Աղավնաձոր, Մարմարիկ, Մեղրաձոր, Արտավազ, Փյունիկ եւ Հանքավան գյուղեր, Նորալուսին ՍՊ, Եղևնի Ներհանգստյան գոտի, Երկրաբան պանսիոնատ, Ջրար ՓԲ, Հովիտ Հանքավանի հանգստյան տուն, Հանքավանի տակ ջրեր առողջարանային հիմնարկ, Էլիանորա ՍՊ, Քվանտ վարժարան, Համակցված կերեր ՍՊ, Մանկավարժական համալսարան ՍՊ, Նաերի Սպա Ռեզորտ հյուրանոցային համալիր, Մարմարիկ ՍՊ, Viva Man Group ՍՊ, Մեղրաձոր Gold ՍՊ, Նորի Կակոսյանաձը, Լուսաբաց, Հասմիկ եւ Արագած ճամբարներ, Յուքո Viva MTS, Telecom Armenia ընկերությունների բջջային կապի կայաններ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-17-ը Ջրվեժի եւ Ձորախփյուրի ամառանոցներ մասնակի, Գեղաշեն եւ Կոտայք գյուղեր մասնակի, Լոռու մարզի 11-15-ը Վահագնի, Անտառամուտ եւ Դաշտադեմ գյուղեր։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաեւ այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 եւ 08000180 շորջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Լրատվությանը շարունակեք հետևել երկիր մեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։